Ողջույն, մենք Հարավային դպրաց պարտեզի 1-ի 1 դասարանի սովորողներն ենք։ Այսօր մենք խոսենք մեղուների մասին, Ինչու, Վահե։ Որովհետև մայիսի 20-ը մեղուների միջազգային օրն է։ Դե սկսեցինք։ Մեղուները շատ աշխատասեր են։ Փեթակում ամեն մեղու իր գործն է անում։ Մի մասը կեր են բերում։ Մյուսները նստում են մեղրահացի մեջ։ Մի խումբը մաքրում է մեղրահացը։ Մյուս խումբը թափահարում է թևիկները, որ օդափոխվի փեթակը։ Մեղուները ունեն պահակներ։ Նրանք հսկում են մուտքը։ Մայր մեղուն չի աշխատում։ Բոլորը խնամում են նրան։ Մայրն է ձուն դնում։ Հետո դուրս է գալի փոքրիկ մեղուներ։ Հայաստանում տարածված է դեղին մեղուն և գորշ մեղուն։ Մեղուները ձմռանը չեն քնում։ Նրանք ուտում են իրենց պատրաստած մեղրերը։ Մեղուները ունեն հատուկ պար, որի միջոցով տեղեկացնում են մյուս մեղուներին։ Մեղուները կարող են իրենց փեթակից 8 կիլոմետր